Հանրապետության առաջին նախագահն է անդրադարձել գլխավոր շտաբի հայտարարությանը, որին արձագանքելու համար ազգային համաձայնություն կուսակցության նախագահը խորհրդային անեկդոտ է հիշում։ Կարող է արդյոք դիակը խոսել հայկական ռադիոն, ասում է, կարող է, եթե այն քաղաքական է եւ խոսում է մեռած լեզուներով։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը որպես մեռած լեզուների մասնագետ նորից կարծես թե կենթանության նշաններ է ցույց տալիս։ Լևոն Տեր-Պետրոսյանի տեքստում Հայաստան համահայկական հիմնադրամի նախկին գործադիր տնօրեն Արա Վարդանյանն ու մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանը Հայաստանի երկրորդ նախագահի դեմ ուղված սլակներ են տեսնում։ Իրենք են մտնում այդ Քոչարյանյաց, հա, այդ բանի զանգվածի մեջ եւ իրենց համար համանեկ գլխավոր ճշնամին ոչ Ադրբեջանն է, ոչ Թուրքիան է, ոչ այս երկրի համատարության սպառնացող որևէ երկիր, այլ Ռոբերտ Քոչարյանն է, որից իրենք այդպիսի մի վախ ունեն։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ կազմակերպվեց Հայաստանի արդյունաբերությունը, ինքը իհարկե հիշում եք ատոմակայանի շատ կասկածելի փակումը, որի հետևանքով մեր ողջ ժողովուրդը 2-3 տարի մնաց առանց լույս, եւ կարծում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իրոք ամեն օր պետք է գնա եկեղեցի Մոնվարի եւ խոնարհվի նախագահ Քոչարյանի առջեւ, հենց նրա համար, որ նա այսօր ազատության մեջ է։ Լևոն Տեր-Պետրոսյանը հասկանում է, որ բանակը Փաշինյանի կողքին չէ, ավելին բանակն էլ դավաճանված է, ու այս դեպքում հենց ինված ուժերի ուսերին է մնում երկրի անվտանգության պաշտպանությունը, ուստի գլխավոր շտաբի ցանկացած գործողություն այդ ուղությամբ Արամ Հարությունյանի համար ոչ միայն արդարացված է, այլև պահանջված։ Հիմա եթե թշնամին ներսում է, թշնամին նստած է, ասենք, Հանրապետության հրապարակում, այդ բանակը, որը պաշտպանում է անվտանգությունը, ինչ պիտի անի։ Նոնի Գասպարյանը որոշակի քայլեր պետք է ձեռնարկեր պատերազմի երրորդ օրը, երբ զգուշացրեց Փաշինյանին, որ չեն ձգում եւ պետք է դիվանագիտական ճանապարհով կանգնեցնել պատերազմը հոկտեմբերի 18-ին դեպի 19-ին Ռուսաստանը առաջարկանից կանգնեցնել, եւ այդ ժամանակ դեռ Շուշի հարցը չկար։ Այդ ժամանակ Օնիկ Գասպարյանը պետք է ձերբակալեր Փաշինյանը, պետք է ձերբակալեր նոյեմբերի 9-ին, դա պետք է անել։ Հիմա չգիտեմ, դինջա թե ինչ որ ինչ ուրիշ ձևի անդրադառնում, եկել է հասել է այս վիճակին։ Բանախոսները համոզված են, Նիկոլ Փաշինյանը զրկվել է քաղաքական հենարաններից։ Իր միակ հենքը մնացել է ազգային հանրապետության ծառայությունը, որը խայտարակ եղավ այս ֆեյքի գործով, ուղղակի արդեն զավեշտալի իրավիճակում է հայտնվել, եւ ոստիկանությունը, որի աշխատողների գերակշիռ մասը մեր հետ են, այսինքն մենք շփվում ենք ոստիկանության աշխատողներին, եւ բոլորը, ում հետ որ ես եմ շփվում, ինձ ասում են, որ մի բան արեք, շուտ էս չարիքից մենք պրծնենք։ Թեև Փաշինյանն ակնհայտորեն ցույց է տալիս, որ հեռանալու մտադրություն չունի, փորձագետները նրա հրաժարականն ընդհանրեն ժամանակի հարց են համարում։ Ոչ մեկ չեր ասում, որ թուրք-ադրբեջանական գործակալական ցածը հեշտ է լինելու Հայաստանից դուրս անել։ Սա բարդ process է, ես կարծում եմ, որ process-ը իր ավարտական փուլում է, մեզ մնացել են հաշված օրեր կամ շաբաթներ։ Բարի տակ, ինքը չի կարողանում դուրս գալ, իսկ աշխարհում թիկնապահներով ոչ մի թիկնապահ չի կարող տիրոջը փրկել անխուսափելի վերջաբանից։ Չկա տենց բան։ Արփինե Թամրազյան, լրաբեր։